Բարի գալուստ X Factor հերուստա շոու։ Երեք կայացավ 6-րդ գալահամերգը, 7 մասնակիցներ ներկայացան իրենց կատարումներով, եւ այսօր այն օրն է, մարտի 28-ը 2-ի, երբ մենք պետք է ամփոփենք ձեր հերուստատուտով ձեր քվեարկության արդյունքները։ Մի խոսքով, ով կհայտնվի վտանգավոր գոտում, ով ամենանվազագույնը կհավաքի ձայներ, մենք իմանանք այս ամենի մասին շատ շուտով, սակայն հիմա ես ունեմ անակնկալ բոլորի համար ջեմ ծափահարություններով դիմավորում եք Սուրեն Արուստամյան եւ Լեյլա Սարիբեկյան։ Honey, man, Johnny, man, begging, darling, please,
my worry. Լեյլա Սարիբեկյան եւ Սուրեն Արուստամյան, շնորհակալություն։ X-Factor հեռուստաշոուն է Շանթի եթերում, մենք այսօր ամփոփում ենք 6-րդ գալահամերգի քվեարկության արդյունքները։ Ով կհայտնվի վտանգավոր գոտում, ով ամենաշատ, ամենանվազագույն արդյունքները կհավաքի, մենք կիմանանք դրա մասին շատ շուտով, բայց մինչ այդ եկեք եւս մեկ անգամ վերհիշենք բոլոր կատարումները։ Ուղղակի կարող եմ ասել, որ դուք հետաքրքիր մտահղացումը ձեր իրականացրեցիք եւ ոչ մի ավել բան։ Պատկերացրեք երևի ձեր բոլոր համարներից իմ համար դա ամենալավն էր։ Չենք եկել մրցելու կամ ապացուցելու, որ մենք վրեժից, Արմինեից, Արտուր Ալեքից, Եվայից, Սրբուից կամ Արցունից լավ ենք երգում, իրանք մեզանց լավ են երգում հաստատ։ Մենք եկել ենք ուրիշ բաներ ապացուցել ու ինձ թվում է, որ դեռ երկար ժամանակ ունենք ու հնարավորություններ ապացուցելու համար։ Շնորհակալություն։ Անգամ այդ կլասիկ ոչի մեջ իմ համար վիբրացիան շատ էր։ Չէի ուզում ես բարասե, ինչքան էլ լավ ելույթ ես ունեցել, բայց արդեն կրկնվում ես որպես վրեժ։ Ամենամեծ շնորհակալությունը վրեժին, որ կարողացավ ուժերը հավաքի եւ այս համարը շատ լավ ներկայացնի մեր հանդիսատեսին։ Որտեղ որ վերևներն էր երկում, ուղակի վերջներ, չգիտեմ։ Արմինե ջան, մենք վաղուց մոռացել ենք մի բան, շատ կարևոր, մենք մի հատ տրադիցիա ունենք։ Ապրես, շնորհավորում եմ, հոյակապեր, ցնցված եմ, շարունակիր։ Այս ուղակի ես եմ ծափարում, ասում շնորհակալություն քեզ, ապրես։ Anemo bambalé, que tu règles pour moi. Le geste fascinant qui nous songe pour la même. Et que le but de toi, tu murmures je t'aime. Le langage demande qu'on adore ta voix. Դժվար է երգել Ազնավուր, որովհետև Ազնավուրը շատ մաներային երգիչ է եւ ամեն մարդ չի կարողանում երգել։ Շատ լավ որ իմացանք, որ ջութակել ես նվագում, եւս մեկ ապացույց, որ դու շատ երաշտական անձնավորություն ես։ Քո հոգին դրեցիր այս երգի մեջ։ Շնորհավորում եմ, ապրես։ Արտակարգ երգեցիր, ես միանգամից հիշեցի ինձ ոնց է, ես բանակի զորացրվել, ես երգը երգելով գալիս այդ տուն բարձր։ Շատ գեղեցիկ երգեր, շատ, շատ դուրս եկավ եւ շատ լավ կատարում էր։ Մի քանի անգամ փշաքաղվեցի, քանի որ իմ մասնակիցն ես, չեմ ուզում շատ գովել, բայց ինձ համար արտակարգ ելույթ էր։ Դու լիովի մտար երգի մեջ եւ փորձեցիր հասցնես ինչքան մեզ, այդքան հանդիսատեսին եւ ինձ թվում է կոմոնդա ստացվեց, ես շնորհավորում եմ, ապրես։ Դու լավ կատարեցիր այս երգը, շատ զգացմունքային կատարեցիր, ուղղակի կարծում եմ, որ պետք է ստափել եւ միասին աշխատել, միասին շատ ավելի լավ արդյունք է լինում, ապրես։ Ես չեմ ուզում շատ բաներ ասեմ, որովհետև ես քեզ ասել եմ, ինչ որ պետք է ասեի, ես ուղղակի վերցնեմ այս օրա քո ելույթը մենակ ու ասեմ, որ դու լավ երգեցիր։ Գեղեցիկ համար էր,
Չգիտեմ, ամեն ինչով ինձ դուր եկավ համարը։ Ես մի բան հասկացա, որ Արցունը կարար Եվրոտեսիլ հաղթեր, էլի։ Եվ Արցուն ջան, ես կարող եմ շատ հանգիստ խղճով ասեմ, որ անթերիկ կատարում էր։ X Factor հերոստաշոուն շարունակվում է Շանթի եթերում, վերհիշեցինք բոլոր կատարումները։ Ով կլինի այն մասնակիցը, ով այսօր դուրս կմնա նախագծից եւ կմիանա մնացած 5 մասնակիցներին, ով կհավաքի ամենանվազագույն բալերը, այսպես ասած։ Մենք այս ամենի մասին կիմանանք շատ շուտով, բայց մինչ այդ եկեք ողջունենք ժյուրի անդամներին, ողջույն։ Մոստի վրա բասկվին տեսանք։ Քանի որ Գարուն է դրսում, Գարունը իշխում է մեր հարաբերությունում, եկեք բարի բաներից խոսենք։ Առաջին մասում, հա՞։ Ինչ բարի բաներ կասեք, ինչեր են եղել այս մեկ օրվա ընթացքում ձեր գլումով։ Հետաքրքիր մի բարի բան ասա, պոզիտիվ։ Դե դեռ ֆուտբոլից հետ չեմ եկել։ Մի բանի համար եմ շատ ուրախացել, որ 0-0 հաշիվը կամ ոչ ոքի Ռուսաստանի հավաքանի հետ, բոլորիս հավաքանու հետ, բոլորիս տխրեցնում է, այսինքն մենք արդեն այնքան ուժեղ թիմ ունենք, որ մեզ թույլ են տալի տխրենք, երբ որ մերոնք ոչ ոք են խաղում եւ պահանջում ենք մեր թիմից հաղթանակ։ Հուսակ որ հունիսի 4-ին կանալիք խաղը ունենային արդյունքները դրական։ Այո, մենք ձեզ հետ ենք ամեն դեպքում տղաներ։ Նայրա Գյուրջինյան, ինչ տրամադրությամբ եք այսօր եկել Շանթ հեռուստաընկերության։ Շատ լավ տրամադրությամբ, որովհետեւ ես արթնացել եմ այսօր, շատ լավ տրամադրությամբ, որովհետեւ այսօր ինտերնոհին դարելա 2-ամսական ուղիղ։ Վայ Ազիզ ջան։ Եվ ես առավոտվանից երգում եմ, ժպտում եմ եւ տրամադրությունը շատ բարձր է, հույսով եմ, որ ոչ մի բան չի փչացնի այսօր իմ տրամադրությունը։ Հուսանք, շնորհակալություն։ Գարիկ, ես գիտեմ, որ ամեն ինչ շտկվել է քո խմբում, եթե կարելի մի փոքր մանրամասներ, ամեն ինչ լավ է հիմա։ Այո, ամեն ինչ լավ է, մենք նորից աշխատում ենք ոնց որ աշխատում էինք։ Նույնիսկ աշխատում ենք ավելի ուժեղ, որովհետեւ ինչը որ ստիպել էր, որ մի քիչ լավ չներ ամեն ինչ, այդ ամեն ինչը շտկվեց։ Եվ էլ խանգարող բան իսկ հիմա չի լինի։ Նույնիսկ թվում է, ամեն ինչը չեմ կարող կանխատեսել, բայց այս պայծությամբ ամեն ինչն է ցավ, որ պիտի որ լավ լինի։ Շատ լավ, Աստված տենց էլ շարունակվի, շնորհակալություն։ Հիսանե, երբ է ծնվում բալիկը։ Բարի հարցեր եմ տալիս։ Այո։ Իմ բալիկը պետք է ծնվի 2 ամսից։ Ահա։ Բայց ես ակնկալում եի ուրիշ հարց քեզանից։ Գիտեմ, ես դրա համար տվեցի ինձ հարց, որ չսպասվի։ Ամեն ինչ նորմալ է։ Ամեն ինչ նորմալ է։ Շնորհակալություն, իսկ հիմա ամենադաժան հարցը, որը չեն սիրում ոչ ոք քեզանից։ Ո՞վ է ամենաթույլ մասնակիցը 6-րդ գալահամերգի։ Գլումով։ Չգիտեմ, ով ամենաթույլը, որովհետև եթերը դիտելուց հետո հասկացա, որ իմ խմբի ելույթը այնքան ուժեղ չէ, ինչքան ես կուզենայի լիներ։ Պարզապես Բագրատ ահավոր հիվանդ էր, և եթերից դա ավելի շատ զգացվեց, քան ստեղ։ Մնացած մասնակիցների մասին կարող եմ ասել, որ Վրեժը ինձ ոչինչով չզարմացրեց, Արմենին երգեց շատ լավ հոյակապ, Արտուր Ալեքի համարը դուր եկա, որտեվ շատ համահունչ էր իր ներքին աշխարհին, Եվա Սուջանը ուժեղ երգեց, բայց չզարմացրեց նորից, նենց ոնց որ Հալելույայի ժամանակ էր զարմացրել, բայց իր ապսեի մեջ էր և ամեն ինչ արեց նենց ոնց որ կարող